Ես ներողություն եմ խնդրում։ Դե բայց ասում է պետք է երեխան, ասում է ինքը իր երեխան զոհվել է, որ ինքը կա։ Ես այդ ինչ խոսալու ձև է։ Այդ լավ ելույթ չի։ Այդ վատ ելույթ է։ Այդ վատ ելույթ է։ Գիտեք, դες մի հատ ասացված կա, ասում է մեկը տուն, կարծեմ ասել եմ ձեզ, մտնում է տուն, ասում է թագավորը հետս խոսեց, ասում է ինչ ասեց, ասեց սրիկա, փախի ստեղից։ Հիմա այդ լավ ելույթ չէ, դա վատ ելույթ է եւ աչքի է ընկել ոչ թե բովանդակությամբ, ասում կամ ասում է բանա, Հայաստանի տարածքներից գյուղերը հանձնեցին։ Դա կատարյալ սուտ է։ Հայաստանի Հանրապետության տարածքներից ոչ մի բան չի հանձնվել։ Դա սուտ է։ Լավ ելույթ էր։ Ինչ էր լավ ելույթ։ Ինչով էր Ձեզ որ չցավացներ, դուք ձեր տելեգրամյան ալիքներով տեսեք, ցավացնելը ասեցի, իմ ընտանիքին են կպնում, իմ երեխային են կպնում, ես երեխա ունեմ, այսինքն որ երեխայիս կպելա ցավացելա, ես ջղայնացել եմ դրա վրա եւ իրեն արձագանքել եմ, դա լավ ելույթ է։ Ուզում եք տենց, ես ինձ թույլ չեմ կարող տալ որևիցե մեկի երեխայի կամ ընտանիքի մասին տենց ելույթ ունենամ, ուրեմն ես վատ եմ ելույթ ունենում, սաղից էլ լավ եմ ելույթ ունենում, առանց որևիցե մեկի ընտանիք մտնելու, կամ Գեղամը Մանուկյան իրա շեֆի պես տրուսիկով նկարվել է, այդ իրանց իրա շեֆն էր նստած ձեր հարցազրույց տալուց, տրուսիկներից խոսում, տրուսիկներից սենց։ Թող գնա, այդ իրանց, չեք հիշում, որ Քոչարյանը ասում էր տրուսիկների մեջ մանեկեք։ Կգնաք կնայեք կհիշեք։ Չէ, ասուլիսի ժամանակ։ Այդ իրանց մակարդակն է։ Հուշկու բանը հակահարված ընդդիմության կողմից ռեժիմը խուճապի մեջ է։ Լավ էլի 20 տարի ընդդիմություն ենք եղել, գիտենք թե ընդդիմության սխալների ցիկլը, որով հիմա իրանք անցնում են, թե որ ինչ պետք է անեն։ Պարոն Սիմոնյան, մի հարց ոչ այս օրակարգի հետ կապված։